մարտի 9-ին, շերվա ժամը 2:30, տեղի ունեցել տնային ծննդաբերություն Տավուշի մարզի քաղաք Դենիջանի բնակչուհի Գրիգորյան Անուշ 39 տարեկան, գտնվել է իրեն բարեկամի ազգականի տանը հյուր, և հանկարծակից սկսվել է կայծակնային ծննդաբերություն, չեն հասցրել պարզապես, ավելի շուտ չի պատկերացրել, որ ինքը ծննդաբերելու է, որովհետև ժամանակից բավականին շուտ է եղել ծննդաբերությունը, մտածել է, որ զուգարանի ցանկություն է մոտը, մնացել է զուգարան և ծննդաբերել է կենդանի առական սեռի նորածին, ամիջապես տան անդամները իրան օգնել են, փաթաթել են երեխային և կանչ են տվել շտապօգնություն մեր հիվանդանոց։ Հիվանդանոցի շտապօգնության մեքենան մանկաբարձու հետ մեկնել են վայր և կատարել են առաջնակի բուժօգնություն, պտղի երեխու մշակում և մոր համապատասխան բուժօգնություն տեղափոխել են ծննդատուն։ Մայրը ծննդաբերական բարդություններ, նախիվ առաջ ասեմ, լուրջ, բարեբախտաբար տեղի չեն ունեցել մոր մոտ, բարեբախտաբար նաև երեխաները չի տուժել։ Այսօր վիճակը գնահատվում է բավարար, թե մոր, թե երեխայի։ Այս դեպքը մի քիչ արձագանք է ստացել այն պատճառով, որ մայրը ցանկություն է հայտնել հրաժարվել մորացնից, ու դա ապագայի հարց է, կապված մոր խնամքի, իրանք պետք է որոշել, հանդա որոշված չէ այդ հարցը։ Իսկ այս պահին այդ հիվանդանոցը գտնվում է հիվանդանոցում։ Այո, գտնվում է հիվանդանոցում։ Ինչ վիճակում է երեխան, քանի կիլոգրամ։ Երեխան ծնվելու պահին եղել է 2.5 կիլոգրամ, բոյը 47 սանտիմետր, ու դա համարվում է հասունության շեմքին, որոշակի բուժումների կարիք կա, բայց լուրջ խնդիրներ չեմ տեսնում։